Ողջույն սիրելի հայրենակիցներ։ Այսօր շարունակելով ընթերցել 16-րդ ծաղմոսը, պիտի կարդանք 4 եւ 5 համարները։ Պիտի շատանան նրանց ցավերը, որոնք վազում են օտար աստծո հետևից։ Ես թափված արյան ընծաներ չեմ մատուցի եւ ոչ էլ նրանց անունները կառնեմ իմ շրթունքների վրա։ Տերն է իմ ժառանգության եւ իմ բաժակի բաժինը։ Դու հաստատ ես պահում իմ բաժինը։ Ավաղ այսօր հազարավոր եւ միլիոնավոր մարդիկ կան աշխարում, որոնք օտար աստծո կամ օտար աստվածների հետևից են գնում, այսինքն կուրքերի հետևից են գնում, կամ որևէ մի բան կամ որևէ մեկին դարձրել են իրենց աստվածը փոքրատարով, իրենց կուրքը։ Սա շատ վտանգավոր վիճակ է եւ շատ մեծ վտանգների է կարող բերել։ Սակայն Դավիթ հասում է Տերն է իմ ժառանգության եւ իմ բաժակի բաժինը, դու հաստատ ես պահում իմ բաժինը։ Այսօր եկեք մի կողմի վրա դնենք բոլոր կուրքերը, եթե կյանքիդ մեջ կուրք կա, մի կողմի վրա դիր, թողիր այդ կուրքը եւ ծարայիր միակ ու կենթանի Տիրոջը՝ Հիսուս Քրիստոսին։ Հրճակելով Դավիթի հետ միասին, Տերն է իմ բաժինը։ Ամեն։